Իրականությունը հետևյալն է, մենք ենք պայմանագիր ազնվում հիմնադրամի հետ։ Ես իբրև պրոդյուսեր Տալույս մանկապատանեկան երգչախմբի, ստացել եմ առաջարկ, կնքել եմ պայմանագիր բացառապես ազնավուր հիմնադրամի հետ։ Եվ մեր պայմանագիրը ըստ այդ հիմնադրամի կանոնում է նրանում, որ մենք պետք է ապահովենք ելույթ Գյումրիում այստեղ, եւ այդ ելույթը արդեն գրավոր պայմանավորվածությամբ ֆիքսվել է ժամը 14:00-ին, ընդ որում երեխաները պետք է անեն հենց բացումը հունիս 1-յան միջոցառման, եւ պետք է երգեին Շարլ Ազնավուրի երգերից կազմված մեծ պոպուրի, որի վրա աշխատել են 3 ամիս շարունակ։ Ոչ մի քաղաքական հարց, ոչ մի կուսակցական խնդիր, նույնիսկ դրանից առաջ մենք Ազնավուր հիմնադրամի հետ եղել ենք շատ լավ հարաբերությունների մեջ մինչև այս պահը, երբ հանկարծ ինձ զանգում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար ներկայացող, արդեն կասկածում եմ, որ որպես այդպիսին ինքը կա, հա, մշակույթի այդ պատասխանատուն, այսպես կոչված Դանիել Դանիելյան։ Եվ ասում է շատ անշնորհ կերպով, որ պիտի ելույթ ունենակ 1 ժամ, սկզբում ասում է 2 ժամ շուտ, բայց իրենք արդեն հասկացել են, որ իրենք չեն որոշողը, այս երկրում ոչ ժամեր են որոշում։ Երեգություն, ժամը քանիսին է ձեզ զանգահարել։ Ելույթը ժամը 12:30 զանգը եղել է, եւ ասվել է, որ կես ժամից երեխաները պետք է ելույթ ունենան։ Այդ ընթացքում երեխաները արևի տակ փորձանելուց հետո պատրաստվել են, կազդուրվել են, սնվել են, այդ ընթացքի մեջ են եղել, այսինքն ֆիզիկապես էլ հնարավոր չէր կազմակերպվել։ Եվ ես եմ ասում, դուք պետ բյուջեից եք այդ գումարը վերցրել, պետ բյուջեից եք սնվում, ես էլ ասելու եմ, որ ժամինակ ելույթ ունենալու, բայց ես իհարկե իրեն բավականին կոռեկտ ձևով ծանոթացել եմ, որ ինքն այլևս այս երկրում իշխանություն չունի, չի կարող ինքը ժամ որոշել, ինչպես ծանոթացել եմ, այդպես էլ եղել է, 12-ին համերգը չի սկսվել։ Երբ ես արդեն եկել եմ, այսպես ասած, հա, դեպքի վայր, այստեղ շարունակվել է այդ դեմագոգիան, այն աստիճան, որ մշակույթի պատասխան հանատուն մեր երկրի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի էլիտ առեր կարող էին ավելացնել, հավանաբար իմ զգեստը, հոգևորական զգեստը անվանել է Դերիա։ Դե բա եկել է պրոդյուսերս ներկայանում է Դերիա Թանի նոր պրոդյուսերն։ Ինչինի պատասխան, ես իրեն եւս մեկ անգամ ծանոթացել եմ, որ ինքն անշնորհք է, եւ այս անգամ հավելել եմ նաեւ անդասի արագ բառը, որովհետեւ կարծում եմ, որ դա սրբապղծության, անդասի արագության մեջագույն ցուցիչն է, որ հոգևորական, ով էլ որնա լինի անկախ անձից, նույնիսկ եթե անվայելել ես ինձ պահած լինեի, օրինակ, հոգևորականի զգեստը ծաղրելը, Դերիա անվանելը եւ այլն, դա անդասի արագություն է, մանավանդ նման պաշտոնյայի կողմից։ Այսինքն քաղաքական երանգ են հաղորդում այս ամենը։ Այսինքն այստեղ կարևոր է անդրադառնալ, որ սրբազանը այդ ժամանակ ճանապարհին էր ծնողների հետ, երկչախմբի բոլոր ծնողները, Տավուշի մեր անձնակազմը, իմանալով, որ տարբեր տեղերում կան մանկական միջոցառումներ, մենք այս ժամերին որևէ ակցիա չենք պլանավորել, նախապես ասել ենք, որ գալիս ենք մշակութային միջոցառման, որ ոչ Երևանում, ոչ Գյումրիում որևէ մշակութային միջոցառում չխաթարվի։ Երևանում ոչ մի ակցիաներ անցկացնելու ցուցում մեր կողմից երբևէ չի եղել երեխաներին որևէ ձևով, մենք չենք հրավիրել, նույնիսկ այսօր չենք հրավիրել անհնազանդություն անելու Երևանում, ինքներս էլ ոչ մի անհնազանդության չենք մասնակցել, որ Երևանում երեխաների տոնը իրապես իրենք զերծ մնան այս ամենից, ինչի մեջ այնպես չի, որ մենք շատ գոհենք, որ ներքաշվել ենք։ Մի խոսքով, սրբազանը պետք է գա ժամը 2-ին մշակութային միջոցառմանը, բայց ժամը փոխվում է այնպես, որ սրբազանը ծնողների հետ, տավուշեցիների հետ ներքա չգտնվի։ Ես ասում եմ, որ չի լինելու այդպես, եւ բավական խաղաղ ծանոցում եմ իրեն, որ չի լինելու մինչև այն պահը, երբ ինքը ականջիս գալիս է, ասում է կարող եմ առանձին ականջիդ բան ասեմ։ Դե մտածում եմ, փոխնախարար մարդ, ինչ պիտի ասի, երևի պիտի ասի, ինձ ստիպում են Երևանից, ես չեմ կարող բան անել, ինձ այդպիսի բան մի ասա, ես ինչ անեմ, իմ գործն է, ինձ ստիպում է։ Չէ, ինքը գալիս է ականջիս, ասի ինչ, հայհոյանք, հայհոյանք ականջիս, ես, ընդ որում մեր շուրջը լիքը երեխաներ, չգիտեմ, արժի սա ինչ-որ ձևով, ես իրեն չեմ հայոյելի պատասխան, ես երբեք, ես բանակում եմ ծառայել 2 տարի, պատերազմ եմ անցել, իմ բերանից հայոյանք դուրս չի եկել։ Դանիել Դանիելյան, մարդ, որը հետո արդեն ասում է, դե ինքն էլ իմ ծնողին է վիրավորել, բերելով այն դաշտ, որ ես որ իրեն ասում եմ անդաստի արակ, սա իր ծնողի նկատմամբ հայոյանք է, եւ ինքն էլ ի պատասխան ինձ հայոյել է,
Ասում է, դե ինքը ինձ է հայոյել, ես էլ իրեն եմ հայոյել, ասում եմ, երբ եմ հայոյել, դու ինձ ասիրանդասի արակ, ես էլ կեզ ասեցի, այո, մի խոսքով, զավեշտը անսահման է, զավեշտը անսահման է, եվ ես ամբողջ պատմության մեջ, համերքը կայանում է առանց մարդկանց, այսինքն երեխաներին հանում եմ բեմ, չեմ ասի, չեմ անուններ տա, երեխաները դուրս են, մեր երեխաները չէ, ուրիշ խմբեր, որոնք պիտի երկեին, դուրս են գալիս բեմ, ամբողջ տարածքը դատարկ, երկուսին են ասել, մեկին համերք են անում, ամբողջ, ուրեմն, ոչ մի հոգի չկա, ինչ որ լրագրողներ են և այդ երեխաների ծնողները հավանաբար, մոտավորապես մի 40 հոգի, խեղճ երեխեք է այդպես դատարկ տալջում, ես նկարել եմ, դա ինչպես են երեխաները դատարկ, առանց մարդ, ելույթ ունենում, Եվ հենց երեխաները ավարտում են իրենց այդ 2-3 ֆանտաստիկ ելույթը, դեպ շնորհավորում եմ իրենց պրոդյուսերներին, արտակարգ ելույթ, շատ ափսոս, որ այսպես եղավ, շատ լավ համերգ էր իրականում, մանկական շատ բարձր։ Հիմա ես իհարկե ակնկալում եմ, որ Ազնավուրի հիմնադրամը պետք է սրան արձագանքի։ Ես խոսել եմ Ազնավուր հիմնադրամի հետ, իրենք անհասկանալի պետք է ինչ-որ հաստատումներ ստանան, չգիտեմ ինչը պիտի հաստատվի իրենք, ամեն ինչ տեսել են, իրենք շատ վատ էին ինքնին։ Ես ակնկալում եմ, որ Ազնավուր հիմնադրամը նախ եւ առաջ պետք է դատապարտի այն ամենը, ինչը տեսել է։ Եթե ես որևէ բան սուտ եմ խոսում, վստահաբար այդպիսի բան չկա, իրենք էլ կվկայեն։ Այդ ամբողջ ընթացքում, երբ ես այդ եղեի, երբ արդեն պարոն Դանիելյանն ասում էր, որ Թովմասը սադրում է երեխաներին եւ վիրավորում է երեխաներին, ես մոտ դիմել եմ փոխգնդապետ Դավթյանին, որ ամբողջ ընթացքում եղել է իմ կողքի եւ այդ ամենը տեսել է։ Վարչության պետի տեղակալ, կարծեմ այդպես ներկայացավ, ոստիկանությունը միշտ եղել է մեր կողքին, տեսել է այդ ամբողջ զավեշտը, և ըստ էության բավականին լավ է դրսևորել իրեն այսօր։ Շնորհակալություն բոլոր այն ոստիկաններին, որոնք պարոն Դանիելյանին ասում էին, թող գնա էլի, թող ծառայենք։